Մենք ամենակեղծ զգացմունքներն ունենք Ադրբեջանի հանդեպ, որի հետ կիսում ենք հնագույն Կասպից ծովի ափերը։ Այս խոսքերը ասել է նախագահ Կասըմ-Ժոմարտ Տոկաևը՝ ելույթ ունենալով Ղազախստանի ժողովուրդների ասամբլեայի 34-րդ նստաշրջանում։ Նրա խոսքով՝ Ղազախստանը եղբայրական հարաբերություններ է պահպանում բոլոր հարևան պետությունների հետ։ Կասըմ-Ժոմարտ Տոկաևը հավելել է. «Մեր ժողովրդի լավագույն որակները առավել ցայտուն են դրսևորում կրիտիկական պահերին։ Անցյալ տարի մենք ևս մեկ անգամ ընդվզեցինք դրանում, երբ ավիավթար տեղի ունեցավ Ակտաուի մոտ։ Մեր քաղաքացիները ցանկանում էին օգնել տուժածներին։ Նրանք հերթ էին կանգնում արյուն հանձնելու համար։ Նրանք ծաղկեփնջեր դրեցին Ադրբեջանի դեսպանատան առջև։ Ողջ աշխարհը ապշած էր մեր ժողովրդի միասնությամբ ու նվիրվածությամբ։ Հենց այս պահին ակնհայտ դարձավ սրտերի լայնությունը, բնավորության բարձր որակը, մեր հայրենակիցների բարությունը։ Գթասրտությունը, բարությունը մեր ազգային բնավորության գծերն են։ Մենք պետք է պաշտպանենք այս արժեքները և դրանք փոխանցենք ապագա սերունդներին»։